Սիրելիներ, ես այստեղ պատրաստել եմ կանաչ լոբով ծմերային ճաշ։ Պատրաստման չափազանց պարզ տարբերակով, որը պարտադիր կկիսվեմ ձեզ հետ։ Թե ինչպես են պատրաստել այն, ես կներկայացնեմ այն հաջորդ տեսանյութում։ Իսկ այժմ, սիրելիներ, եթե պատրաստման գործընթացը ձեզ հետաքրքրում է, ապա դնում եք շատ-շատ լայքեր, որպեսզի ես այս ճաշատեսակի պատրաստման ողջ գործընթացը ձեզ ներկայացնեմ ամբողջությամբ։ Իսկ ովքեր դեռ չեն բաժանորդակրվել մեր ալիքում, պարտադիր բաժանորդակրվեք։ Սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի երբ տեղադրեմ ճաշատեսակը, առաջինը դուք ստանաք։ Այսքան ինչ կցանկանայիք, կիսվեք ձեզ հետ։ Մնացեք մեզ հետ։